կանդակ որ շնչի պետությունը, թե չէ անում է դատարանը ինչ որ բաների վրա կանգնել։ Մեկ երեխա մի քիչ խելացի է չտա դուրս գալ, որ բանը մրցածային դաշտ ստիպած լքում է երկի։ Դրում է օդար ապելու իրա բախտը։ Եվ շատ դեպքերում այդ երեխաները դրսում լավ է տրադում, այսինքն հաջողություններ ունենում։ Ինչու չեն ստեղծում այդ պայմանները, որպեսզի այդ հաջողությունը լինի։ Պայքարա լինել նրանք, ովքեր այս ձև են մտածում, և նրանք, ովքեր ուզում են պահպանել, որովհետև ձեռնատուրը իրանց եկամուտները շատ լավ են։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։